Պարոն վարչապետ, նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել այս ֆորմատով ուղիղ երկխոսության մեջ մտնելու ձեր պատրաստակամությունը Հայաստանի Հանրապետության քաղաքացիների հետ եւ ուզում եմ ձեզ խնդրել, որպեսզի այս ձևաչափով շփումները Հայաստանի Հանրապետության քաղաքացիների հետ ավելի հաճախակի լինեն։ Ձեր թույլտվությամբ անցնեմ իմ հարցերին, հարցերս երկուսն են։ Առաջինը իհարկե վերաբերում է Հայաստանի Հանրապետություն հարաբերություններին, իսկ երկրորդ հարցը Եվս հանրության շրջանում մեր հանրությանը շատ հուզող հարցերից մեկն է, հարցս կվերաբերվի 5-րդ Շարասյանը։ Եվ այսպես, պարոն վարչապետ, Հայաստանի Հանրապետության վերջին գործողությունները, վերջին շրջանի գործողությունները առնվազն ապացուցում են մեզ կամ թույլ են տալիս ենթադրություն անելու, որ Հայաստանի Հանրապետությունը դեֆակտո դուրս է եկել հավաքական անվտանգության պաշտպանության կազմակերպությունից։ Պարոն վարչապետ, վերջին շրջանի իմ հրապարակային խոսքում հանրությունը նաև դա կփաստի, ես անընդհատ նշում եմ, որ դուք ինքներդ կայացրել եք այդ որոշումը, դուք ինքներդ ձեր մտքում ստորագրել եք հապկից դուրս գալու որոշումը, ուղղակի չգիտես ինչ հանգամանքներ ձեզ խանգարում են այդ որոշումը հրապարակելու, այդ որոշումը հանրայնացնելու և իլուր աշխարհի հայտարարելու։ Նախ հապկը Են կառույցնա, որը որ չի ճանաչում եւ չի ճանաչել մեր սահմանները, այդպիսով լեգիտիմացնելով ադրբեջանական կողմի տարածքային նկարտումներն ու պահանջները Հայաստանի Հանրապետության նկատմամբ։ Պարոն վարչապետ, հարցը շատ ուղիղ է։ Ինչն է ձեզ խանգարում, որպեսզի կայացնեք վերջնականորեն ձեր կողմից արդեն իսկ համոզված եմ կայացված որոշումը եւ հրապարակեք հապկից դուրս գալու տեքստը։ Ինչն է ձեզ խանգարում։ Չունեք բավարար քաղաքական կամք, հաշվի եք առնում Ռուսաստանի Դաշնությունից Հայաստանի Հանրապետության կախյալությունը, թե վախենում եք նոր հոկտեմբերի 27-ից։ Եվ, պարոն վարչապետ, ձեր թույլտվությամբ երկրորդ հարցս եւս ձևակերպեմ, խոսքս վերաբերվում է Հայաստանի Հանրապետության ներսում ծվարած, բույն դրած 5-րդ Շարասյան ներկայացուցիչներին եւ առհասարակ Հեղափոխությունից անցել արդեն 5.5 տարի եւ Հայաստանի Հանրապետությունում կարծես թե մեծ փոփոխություններ պետք է տեղի ունենային արդարադատության ոլորտում։ Պարոն վարչապետ, որն եք համարում հետհեղափոխական Հայաստանի Հանրապետության ձեր քաղաքական ձեռքբերումը, ձեր քաղաքական ուժի, հեղափոխական ուժի ձեռքբերումը եւ որպես պետության ղեկավարի դուք ձեր լեքսիկոնում էլ շատ ենք հանդիպում 5-րդ Շարասյուն բարակապակցությունը, դուք ինչ եք անում, որ Հայաստանի Հանրապետությունում ծվարած, բույն դրած 5-րդ Շարասյունը ամբողջությամբ արմատախիլ արվի։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ շատ հարցի համար, վերջից սկսեմ կամ վերջից մի քիչ առաջից սկսեմ։ Գիտեք, ակնհայտորեն ամենամեծ ձեռքբերումը պիտի համարեմ Հայաստանում ժողովրդավարական ժողովրդավարությունը եւ Հայաստանի որպես ժողովրդավարական երկրի իմիջի հաստատումը միջազգային հանրության շրջանում։ Եթե դուք հետևում եք, ինչքան դուք ասցիք, որ քաղաքագետ եք եւ ակնհայտորեն հետևում եք, տեսնում եք, որ այլևս Հայաստանի վերաբերյալ կասկածով կամ հարցականով չեն հարցնում, խոսում Հայաստանի եւ ժողովրդավարության կապի եւ հարաբերությունների վերաբերյալ եւ ընդգծվում է, որ Հայաստանը այլևս ժողովրդավարական պետություն է եւ դա ցույց են տալիս բոլոր ռեյտինգները։ Սրա հետ կապված նաեւ մեկ ուրիշ բան եմ ուզում ասել, օրինակ ինձ հատկապես վերջին մի տարվա ընթացքում շատ են տալիս հետևյալ հարցը, ասում են, եւ դա հետաքրքիր է, որովհետեւ այդ հարցը մեր միջազգային գործընկերները, որ մեր իմ մտքով օրինակ այդպիսի հարց չեր անցնում, որովհետեւ մենք հասկանալիորեն մի փոքր այլ կերպ ենք ընկալում իրավիճակը, ինձ հարցնում են, ասում են, ձեր նկատի ունենալով երկրի դիմադրողականության գաղտնիքը որն է։ Սա հարցը իր մեջ շատ կարևոր տեղեկատվություն է պարունակում, սա նշանակում է, որ կողքի հայացքից մենք ահագին դիմադրողական պետություն ենք, որովհետև մարդիկ
ասում են, տեսնում են, որ ասում են, այսքան փորձությունների եւ ցնցումների մեջով անցան, առաջինը ժողովրդավարությունը չզոհաբերեցին, երկրորդը տնտեսական, մակրոտնտեսական կայունությունը չվնասվեց եւ գնաց, իհարկե շարունակում է տնտեսական էական աճը 2018 թվականից մինչեւ հիմա 28% տնտեսական աճ են ապահովել 2023 թվականի բյուջեի կամ 2022 թվականի բյուջեի կատարման արդյունքում, սիրելի հայրենակիցներ, Հայաստանի պետական բյուջեի եկամուտները 2018 թվականի նկատմամբ աճել են 1.9 միլիարդ դոլարով եւ 2023 թվականի արդյունքները իհարկե կամփոփվի դեռ տարին 18 թվականի համեմատ մեր բյուջեի եկամուտները ավել կլինեն 3 միլիարդ դոլարով։ Ես ուզում եմ նաև այս հանգամանքի վրա ձեր ուշադրությունը հրավիրել, որ ասում են, «Ա թալանվածը հետ չի բերվել» եւ այլն, բայց էս էլ կապ ունի սրա հետ։ Որտեվ սրանք գումարներ էին, էլի եմ ասում, որ նախկինում չէին մտնում պետական բյուջե։ Հիմա մտնում են պետական բյուջե։ Սա էլ է թալանի շղթաները կտրելու և այդ գողացվածը և գողացվողը բերել պետական բյուջե, սա շատ կարևոր հանգամանք է։ Իհարկե մեր սպառնալիքները և ձախողումները նույնպես հայտնի են, և ինչ վերաբերվում է ՀԱՊԿ-ի հետ մեր հարաբերություններին, գիտեք, կարծում եմ, որ եթե որ Հայաստանի շահերից բխող որևէ որոշում կայացնելու հետ կապված քաղաքական կամքի բացակայություն լիներ, հենց թեկուզ ՀԱՊԿ-ի հետ կապված, նույնիսկ այն հայտարարությունները կամ նույնիսկ այն վերապահումները, որ մենք հրապարակային թափանցիկ ձևով հայտնում ենք ՀԱՊԿ-ի գործունեության հետ կապված, այդ էլ չէին կանի։ Այդ քաղաքական կամքը չկա, այդ ասելու համար ինչի կա։ Ուրեմն կա քաղաքական կամք ըստ անհրաժեշտի Հայաստանի Հանրապետության շահերից բխող որոշում կայացնելու։ Ինչու մենք չենք կայացնում կամ կկայացնենք արդյոք ՀԱՊԿ-ից դուրս գալու կամ ՀԱՊԿ-ում մեր անդամակցությունը դադարեցնելու վերաբերյալ որոշում։ Մենք կողմնորոշվելու ենք Հայաստանի պետական շահերից եւ եթե այս պահին որևէ որոշում կայացրել կամ չենք կայացրել, մեր ուղենիշը, որի նկատմամբ կողնորոշում ենք, Հայաստանի պետական շահն է։ Բայց եթե մեր եզրակացությունը, տեսեք, այս պահին մեր արձանագրումներն ընդ որում ինչ են ասում, մեր արձանագրումները ասում են, որ ՀԱՊԿ-ի դե ֆակտո գործողությունները կամ անգործությունը չեն հասցեագրում Հայաստանի Հանրապետության նկատմամբ նրա ունեցած պարտավորությունները, այսինքն այս իմաստով ՀԱՊԿ-ի գործողությունները համապատասխան չեն Հայաստանի շահերին։ Եվ մենք այս հարցը բարձրացնում ենք թափանցիկ ձևով, սկզբից իմիջայելով այդ նույնը արել ենք աշխատանքային մակարդակով, դա չենք հրապարակայնացրել, բայց հետագայում նաև հրապարակայնացրել ենք, ինչու՞, որպեսզի մեր հանրությունը հիմա հասկանալի է, չէ՞, հանրությունը մտածում է, լավ, մեր կառավարությունը այս բաները չի տեսնում, այս հարցերը չի պարզաբանում, հետո հիշում եք ժամանակին ընդդիմությունը շարարկում էր, ասում էր, մենք տեղեկություններ ունենք, քննարկում էին լուրջ, որ բաները, դիմումները ՀԱՊԿ-ին Հայաստանը ճիշտ չի ձևակերպել, ոչ թե այս հոդվածով դիմել, որի դեպքում պետք է ՀԱՊԿ-ը միանշան, այլ այն սխալ հոդվածով դիմել, դե սա անլուրջ մեկնաբանություններ էին իրականում, բայց մենք ուզում ենք մինչև վերջին հնարավորությունը ավելի անել ամեն ինչ ՀԱՊԿ-ին լիարժեք հասկանալու և մեր դիրքորոշումը ՀԱՊԿ-ին հասկանալի դարձնելու համար։ Եվ եթե այս ճանապարհին մենք սպառված համարենք բոլոր ամբողջ պոտենցիալը, նաև այդ էլ կա, մեր հանրությունը, իմիջիալոց դուք որպես հանրության ներկայացուցիչ հարցնելու է ավելի ուժեղ, բայց իբր ինչի եք մնացել
կազմակերպությունում, եթե այդ կազմակերպության անդամակցությունը Հայաստանի Հանրապետությանը կամ ոչինչ չի տալիս, կամ չի տալիս այն մինիմումը, որը կենթանի կպահեր մեր հետաքրքրությունը կազմակերպության անդամագրվելու նկատմամբ, կամ ընդհակառակը լրացուցիչ բաները, խնդիրները առաջացնում մեր բանի համար, մեր անվտանգային համակարգի համար։ Եվ ես ձեզ ուզում եմ ուղիղ ասեմ, ինչի ձեզ թվում է, թե 2018-2019 թվականներին մենք չենք փորձել, հաշվի առնելով նաև այդպես չի եղել, որ այն ժամանակ էլ մենք հապ մեր գործընկերներին սպառազինություն ուզել ենք, միանշանակ կարողացել ենք ձեռք բերել։ Ինչի ձեզ թվում է, թե մենք չենք փորձել 18-19 թվականներին դիվերսիֆիկացնել մեր, ասենք, օրինակ նույն սպառազինությունների մատակարարումը։ Բայց մենք քննարկումը տևել է ընդամենը շատ կարճ, րոպեներ։ Մեզ ասվել է կներեք, դուք հապկի անդամեք, մենք չենք կարող ձեզ հետ ռազմատեխնիկական հարաբերությունների մեջ մտնել։ Եվ այս առումով եւ այն, որ մենք նաեւ որոշակի մեր դիրքորոշումներում թափանցիկ ենք այդ թվում ՀԱՊԿ-ի նկատմամբ, մեզ հնարավորություն է տվել գոնե այդ խոսակցությունը ոչ թե շատ արագ փակվի, այլ ինչ-որ հեռանկարներ կարողանանք քննարկենք։ Ես ուզում եմ ՀԱՊԿ-ի մեր գործընկերներն էլ մեզ ճիշտ հասկանան։ Տեսեք, եթե մենք ՀԱՊԿ-ի անդամ լինելով չենք կարողանում, նախ ՀԱՊԿ-ից չենք կարողանում մեզ անհրաժեշտ աջակցությունը, սպառազինություն եւ այլն, եւ քաղաքական աջակցությունը ստանալ, մյուս կողմից ուրիշ տեղերից աջակցություն ստանալու եւ համագործակցելու համար ՀԱՊԿ անդամ լինելը արգելք է անհաղթահարելի։ Բա մենք պետք է մեր շահերից ելնելով ելնող որոշումներ կհասցնենք, բայց ելի եմ ասում, ձեր նշած գործոններից ոչ մեկը չկա, մենք Հայաստանի շահերն ենք, շահերի թեր եւ կողմ փաստարկների կշռումն ենք իրականացնում եւ չենք կարող այս հարցում սխալվել։ Հինգերորդ շարասյունի հետ կապված այդ բազմիցս քննարկենք, բայց ես ձեզ մի բան եմ ուզում ասել։ Տեսեք, դուք ասցիք արմատախիլ անել հինգերորդ շարասյունը։ Եթե որ դուք ասում եք արմատախիլ անել, ես այդ պահին մտածում էի, որ խնդիրը մենակ արմատախիլ անելը չի, խնդիրն այն է, որ հող չլինի, որպեսզի այդ ձեր ասած բույսը կամ մոլախոտը աճի։ Եվ մենք այս սրա մասին էլ ենք մտածում։ Օրինակ 5-րդ շարասյան ամենակարևոր հոգեբանական նրբությունը այն է, որ այդ 5-րդ շարասյան մտածողությունը բավարար լրջությամբ չի վերաբերվում եւ բավարար պատշաճ ձևով չի ընկալում սեփական պետականությունը, հասկանում եք։ Նաև այս է պատճառը, ընդ որում կան բացատրություններ նաև դրա համար։ Օրինակ մարդիկ կան մտածում են, մենք ընդհանրապես պետություն չենք կարող ունենալ, դե պետք է բան անել, էլի, յոլա գնալ, ծառայել, տենց հա ձև բռնել, դրոշ, բան, տենց, բայց իրականում պետք է լինել սուբորդինացիոն հստակ բանի մեջ, տրամաբանության մեջ, եւ դա է լուծումը։ Եվ դա էլ ունի իր փաստարկը, բայց մենք օրինակ այդպես չենք մտածում։ Եվ մենք կարծում ենք, որ մենք կարող ենք եւ պետք է ունենանք սուվերեն պետություն։ Եվ նաեւ այս է պատճառը, որ ես այս վերջերս օգտագործում եմ, շատ կրկնում եմ այդ կարգախոսը, որ հայրենասիրության մոդելի մասին եմ շատ խոսացել եւ ի վերջո հանգել ենք ինքս հետեւյալ ձևակերպմանը, որ հայրենիքը պետությունն է։ Հասկանում եք, ժողովուրդ ջան, ուրիշ հայրենիք չկա։ Հայրենիքը այդ 29800 քառակուսի կիլոմետր տարածքն է, պետությունն է։ Եվ եթե մենք մեր հայրենիքը սիրում ենք, պետք է ուժեղացնենք պետությունը, ամեն մեկը իր տեղում, իր գործով։ Հայրենիքը սիրում ես, պետք է օրինական հարկ վճարող լինես, օրինապահ քաղաքացի լինես, հարգալից լինես դիմացինի նկատմամբ եւ այլն, եւ այսպես շարունակ։ Նույնքան կարևոր է, որ ոչ միայն որ 5-րդ շարասյունը արմատախիլ արվի, այլև հող չլինի այդ 5-րդ շարասյուն մոլախոտի աճի համար։ Եվ ես չգինեմ, ես համարում եմ, որ մենք այդ ուղությամբ շատ լուրջ աշխատանք ենք կատարել։ Ես այս վերջերս փորձագետների հանդիպման ժամանակ մի բան ասեցի, իրենք զարմացան։
Ենակ ինձ ասում էին, որ մեր փորձագետներից մեկը հարց էր տալիս, դա աշխատանքային քննարկում էր, ասես դե խորը պետությունը, գիտեք այդ տերմինը դուք կոնկրետ, խորը պետությունը SPS, SPS, ես ասացի Հայաստանի Հանրապետությունում այլևս խորը պետություն չկա։ Եվ զարմացան բոլորը։ Ասես եթե 18-19 թվին ես կհամաձայնվեի ձեզ հետ, այսօր Հայաստանում խորը պետություն չկա։ Կա այն պետությունը, որը կա, ինչքանով լավ իրաթերություններով առավելություններ, բայց Հայաստանում խորը պետություն չկա։ Չմտածեք, թե որ մեկը բանի հետևից, այդպես բեմի, բանից կուլիսներից կարա ինչ-որ բաներ անի Հայաստանի Հանրապետությունում։ Եվ դա հինգերոր շարասյունը արմատախիլ անելու ամենա էական և վճռորոշ ակցիանը։ Եվ ես կուզեի, որ մենք բոլորս սա արձանագրենք։